խնդրում ենք ձեզ, օգտագործեք տնային օգտագործման դիմակներ, որը սակայն երբեք չի կարող փոխանել բժշկական դիմակներին։ Մենք այս պահին չենք գտնվում բարձր ռիսկի գոտում, և մեր միջոցառումները, որոնք որ նաև այս երկու օրերին կշատանան, մեզ ավելի են զերծ պահելու նման ռիսկի երկիր դառնալուց։ Դիմակները հիմնականում ցուցված են բուժաշխատողների համար և այն մարդկանց համար, ովքեր որ վարակագիր են կամ հիվանդ է սուր շնչառական վարակներով։ Կորոնավիրուսի համավարակի տարածմանը զուգահեռ մարդկանց մեծամասնությունը տանից դուրս չեկավ, հուսալով, որ զրկանքները, աշխատանքի չգնալը, ծանոթ բարեկամներին չտեսնելը զուտ ժամանակավոր բնույթ է կրում և շուտով այս ամենը կմնա անցյալում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն էլ էր հուսադրում, անհանգստանալ պետք չէ, իսկ ահա Ուհան նահանգի օրինակով դիմակ կրելն էլ չի կարող մեզ պաշտպանել վարակվելուց, որովհետև վիրուսի մասնիկներն էլ ավելի մանր են, քան դիմակի անցքերը։ Մեկ ամիս անց նախարարը այլ եզրահանգման է գալիս, դիմակ կրելը պարտադիր է, ավելին պարետնել աջ ու ձախ կտուգանի այն մարկանց, ովքեր կհամարձակվեն դրսում առանց դիմակ լինել։ Դիմանանք, միշտ կրում եմ, տուգանքները պետք կրեք, որ չէ տուգանք չունենաք, պետք օրենքը պահպանեք։ Երբևէ չեք տուգանվել։ Տուգանվել եմ, այգում նստած, մենակ նստած, այկան ու ակտ գրեցին, տուգանեցին։ Չէ, միայն տան տարածքում շատ չենք դուրս գալիս քաղաք, վախենում ենք էլի, ճիշտ է մաքուր օդ, հա, բայց ամեն դեպքում պետք է էլի։ Պարտադիր դիմակ են կրում, ալկոգելով ախտահանում ենք ձեռքերը, աշխատում ենք դուրս գալուց էլ ինչ-որ ավելնոր տեղեր չկպնել։ Դրսում որքանով է ձեզ անհրաժեշտ դիմակ կրել այն էլ այս շոկին։ Եթե մարդը շատ չի, կարծում եմ կարիք չկա։ Կանոնների խստությամբ հետևում ենք, դուք ինչ եք անում։ Հա, հիմնականում բոլորը հետևում ենք, այո։ Միշտ ալկոգելերով, դիմակներով։ Միշտ երեխաներին դիմակ տալիս, որպեսզի կրեն։ 100% չի, ասեմ 90% է երեխա են։ Պանում է մակուրոտ։ Ինչքան հնարավոր է, ինչքան կարում ենք, հետևում ենք։ Իսկ ինչ է կարծում, օրինակ զբոսայգում իմաստ կա դիմակը կրելու։ Եթե մարդ չկա, ուրիշ բան է, եթե կա, ուրեմն պետք է։ Ախտանում եմ ձեռքերս հենց ինչ-որ տեղից դուրս եմ գալիս, խանութից կամ դիմակ եմ միշտ կրում և ձեռնոց եմ սովորաբար կրում։ Մարդկանց տեսակետը երկու մասի է բաժանվել՝ կրել դիմակ, թե ոչ։ Չնայած շոկին, մարդիկ պարտադրված կրում են դիմակները վախենալով տուգանվելուց։ Դե հունիս ամիսը կարելի ասել դասերով ենք տարված, ամբողջ ամիս քննությունների ենք, հիմա որոշել ենք մի փոքր անկախ պայմաններից ավելի հետաքրքիր դարձնել, հետևում ենք պայմաններին, կանոններին, դիմակները կրում ենք, ալկոգել հա օգտագործում ենք ու կարծում ենք, որ տանը նստելը շատ ավելի վնասակար է, քան մաքուր օդին ու այսպիսի պայմաններում գոնե վայելելը, հա։ Մասնակցում եք օրինակ բաց տարածքում ես մաքուր օդին դիմակ կրելու։ Ես անձամբ հիմա չեմ գտնում, բայց ենթարկվելով կանոններին կրում, դե հիմա չեմ կրում, բայց ընդհանրապես կրում եմ, իմաստը երևի թե նրանում է կայանում, որ տարածված է երևի թե վիրուսը ու օդում մենք կարող ենք ինչ-որ ձև, ինչ-որ մեկը ենթադրենք փրշտա ու մնա այդ բացիլները մնան ու տարածվի, մենակ այդ այ իմ կարծիքով իմաստը։ Բայց խոստովան ես էլի, որ օրվա ընթացքում այսպես ինչ-որ, հա, եթե կողքը մարդիկ չեն լինում, այո, չէ, որ կողքս մարդիկ չեն լինում նոր։ Քաղաքի կենտրոնում պարետը խիստ վերահսկողություն է անցկացնում և տուգանում են անգամ այն մարդկանց, ովքեր մի փոքր փորձում են մաքուր օդ շնչել։ Կան այնպիսիք, ովքեր ստիպված ծխախոտը բերանին են դնում մաքուր օդ շնչելու նպատակով։ Մարդկանց հետ զրուցելից պարզ է դառնում, կրում են դիմակ, բայց համոզված են, որ այն ավելի շատ վնասում է իրենց առողջությունը, քան օգնում հաղթահարել վիրուսը։ Սյուզի Ասատրյան, Գրիգոր Անդրեասյան, Մետմեդիա լրատվական։